Հստակեցնենք, որ երբ որ մենք խոսում ենք Ադրբեջանի կողմից պաշտոնատար անձանց հայտարարությունների մասին, մենք պետք է հստակեցնենք հետևյալը. Այդ պետությունը, որը ստեղծվել է Թուրքիայի կողմից եւ կառավարվում է Թուրքիայի կողմից, նա իրականացնում է իր 100 տարվա ծրագիրը, այն է ցեղասպանական ծրագիր, ամբողջովին հայաթափել ոչ միայն սովետական Ադրբեջանի այն տարածքները, որոնք որ դեղ այդ հայաթափումը տեղի ունեցել 88-ից 92-ը, այլև ընդհանրապես մյուս ծրագիրը, դա ընդհանրապես հարավային Կովկասից հայերի դուրս մղելը։ Եթե դուք հիշեք, որ այդ ալիքների ժամանակ ինչ էր տեղի ունենում հայերի հետ, նույն Վրաստանում, նույն Հյուսիսային Կովկասում կամ այլուր, պետք է հստակեցնեք, այսինքն դրանք արժանահավատ չեն ի սկզբանե, որովհետև դրանք ուղղակի բխում են թուրք ադրբեջանական հայերի հանդեպ ցեղասպանական ծրագիրը։ Եվ այն, ինչ որ մենք այսօր տեղի ունենում այդ բողոքը, խոսքը չի գնում նրա մասին, որ պահանջում են հենց հիմա վերադարձ, որովհետև այդ նույն ստերի վրա կասեն, խնդրեմ, վերադարձեք, այնինչ միջազգային բավականին պես հայտնի կենտրոնները հայտնում են, որ հայատյացությունը Ադրբեջանում ոչ միայն չի իջնում ալիքը, այլ գնալով ավելի կոշտ և դաժան ձևեր է ստանում, այսինքն այդ սուտ ոչերը, որ մենք կարող ունենք, չեն պատասխանում, բայց բողոքը գնում է հետևյալի մասին. Որևէ մի փախստական, որևէ մի բռնի տեղահանված ընդունել է ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ այլ պետության, երբ հևեց է չի կորցնում երկու իրավունք, այն է վերադարձի իրավունք, երբ որ ապահովվի անվտանգ իրենց բնակությունը, իրենց նախկին բնակվելու վայրերում, եւ երկրորդը սեփականության իրավունքը։ Ես կարևորում եմ այդ երկրորդը եւս, որովհետեւ մինչ այսօր բռնի տեղահանված հայերը, սկսած 1988 թվականից, չեն ստացել մի լումա, որպես այդ սովետական Ադրբեջանում, հետագայում եւ անկախ Ադրբեջանում իրենց թողած սեփականության Ադրբեջան անկախ կերպ նարատիվները շփրտում, ասես ասած, ասելով, որ դե բայց ադրբեջանցիներն են Հայաստանում են ապրում, եթե տեղին է հայերի վերադարձը Սումգայի եւ Նախիջևան, ապա տեղին է նաեւ ադրբեջանցիների վերադարձը Հայաստանի։ Շնորհակալություն։ Եվ նույն պատճառը, այն ինչ որ դուք ասեցիք, եւ տարածքային այդ նկարկումները, եւ այդ ինչ որ դուք ասում եք, էլի հիմնվում է լրիվ այլասերված, այլափոխված, այսպես ասած, թեզերի վրա, որն է առաջինը, հայերին բռնի տեղահանել են սպանություններով եւ միուս դաժան վերաբերմունքով, ինչը ֆիքսվել է անգամ Ադրբեջանում։ Մեր մոտից էլ չեն տեղահանել, բայց ոչ, մեզ մոտից չեն վերադարձի իրավունքը։ Տեսեք, հիմա վերադարձի իրավունքը մեծ մասը, գրեթե 95% ադրբեջանցիների, նրանք փոխանակել են կամ վաճառել են իրենց բնակարանները, ուր են վերադարձում։ Դա տեղի ունեցել սովետական ժամանակ, սովետական ժամանակ չի եղել այս կամ այն հանրապետության քաղաքացիություն։ Մենք բոլորս հանդես ենք եկել որպես սովետական միության քաղաքացիներ։ Եվ երբ որ օրինակ մեր ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպությունը սկսել է այսպես կոչված նատուրալիզացիայի ծրագիր, մենք դա վերաբերում ենք այն հայերին, որոնք կամ գնել են, կամ փոխանակել են, եւ այդ թիվը շատ փոքր է եղել։ Եթե դուք հիշեք, որ Հայաստանում ապրում էր 157,000-ից մինչև 164,000, այդքան են հաշվում ադրբեջանցիներ Հայաստանի Հանրապետությունը, ապա դուք հասկանում եք, եթե ընտանիքի այս գործակիցը ադրբեջանցիների մոտ, քանի որ ընդամենը 6,000-ն էր ապրում քաղաքում, մնացածը գյուղերում, 1.5 անգամ ավելին էր, քան այդ ընտանիքի գործակիցը հայերի, դա նշանակում է, որ 1.5 անգամ ավելի քիչ հայեր կարողացել են տեղափոխվել առնելով կամ փոխանակելով, եւ դրա դա կազմում է մոտ 100,000, ոչ ավելի։ Այսինքն, երբ որ Իլհամ Ալիևը խոսում է վերադարձի մասին, նա անում է երկու կոպիտ
ու այլասերու, առաջինը, նա համադրում է, հակադրում է արցախահայերին, որոնց որ ցեղասպանական բռնի ձևով դուրս են մղել Արցախից, եւ այն հայերին, որոնց սովետական ժամանակներից ավելի քան 10 միլիոն մարդ դուրս են մղվել, դա անհավասար փոխանակում է։ Երկրորդը, ադրբեջանցիները ամեն անգամ պետք է ապացուցեն, արդյոք իրենք ոչ կամավոր են լքել Հայաստանը։ Ես այն մարդն եմ, որը որ հանդիպել է ադրբեջանցիների հետ, որոնք լքում են Սյունիքի շրջան, լացելով, համբյուրելով այն քարերը, որը որ ինչ-որ մի իրենց ներկայացնում են, կամ կրոնական, կամ մշակութային ինչ-որ ասում։ Իմ հարցի, ինչու եք դուք գնում, եթե դեզ այդքան թանկ է, դեզ այստեղից դուրս են մղում։ Սիսիանի հայերը ուղղակի փեշերից բանվում են, ասում բռնալ չէին դուր տալիս, որ ադրբեջանցիները լքեն։ Իրենք ասում են, ցույց տալով դեպի ադրբեջանը, բիզյա դեդիլայն, մեզ ասել են, այսինքն դա կազմակերպված այնպիսի մի գործընթաց է, որը այսօր պետք է օգտագործվի և օգտագործվում է որպես հավասարության նշան այն ամենի, ինչ եղել է Ադրբեջան։ Միքին Ալավարդյան, հիմա COP29-ին մասնակցության հարցն է շատ սուտված, ընդհանրապես մենք պետք է օգտագործենք այդ վարթակը, թե չպետք է օգտագործենք, եւ եթե պետք է օգտագործենք ինչի համար, եթե չպետք է օգտագործենք ինչ պատճառաբար։ Շնորհակալություն։ Եկեք ես մեր կազմակերպության դեմ իրավական կամայականության կազմակերպության դիրքորոշումը, որը մենք ունենք 88 գները 91 թվականից, այսօր ասեմ, Ադրբեջանը գործել է և գործում է միջազգային հանցագործությունն է։ Դրա մասին Փառք Աստծո արդեն ոչ միայն ձեր խոնարհ-ծառան է ասում, այլ դուք ունեք արդեն այդ հայտարարությունները բավականին հստակ, այո, եւ ոչ միայն դատարանի որոշում, մենք ունենք ցեղասպանագետների ասոցիացիայի հայտարարություն, մենք ունենք այլ հայտարարություններ, Զորյանի անվան այդ ցեղասպանության ելի հարցերում խաղող, բացի դրանից դա գրեթե պարզ ձևով արտահայտել են մի քանի պետական մակարդակում, մի քանի պետություններ։ Այսինքն, միչև Հայաստանը չպահանջի, որ Ադրբեջանը պատժվի միջազգային իրավունքի համաձայն, մնացած բոլոր խոսքերը կներեք սպեկուլյացիա։ Լինի դա խաղաղության, լինի դա չեն կարող պահանջել, օրինակ, մեր տարածքներից դուրս գալ պատերազմով, կամ կներեք, դա քաղաքական անմեղսունակության դրսևորում է։ Մենք գիտենք դեռ ֆիլմերից էլ, որ դոժնսի դին, ուրեմն հանցագործը պետք է պատժվի։ Դրա համար իմ կողմից շատ հարգված Գարսիա Օկամպոն գալիս է, դա վաղն է տեղի ունենալու հանդիպումը, որտեղ ինքը արդեն եկել է ուղակի կոչանելով, որ հայերը պարտավոր են տեր կանգնել իրենց իրավունքներին, եւ հստակ նշենք դա ինչ հանցագործություններ է գործել Ադրբեջանը հայերի դեմ։ Առաջինը դա ցեղասպանական, այսինքն մարդկության դեմ հանցագործություն, մարդասիրության, այն ոչ, գիտեք, արդեն պետք է ասեմ, վայրենի իրենց կեցվածքը ոչ միայն ողջերի, այլև մարմինների հանդեպ, դա կոչվում է մարդասիրության դեմ հանցագործությունն է։ Եվ երրորդը դա ռազմական հանցագործություններ է։ Այն սուտը, որ Ադրբեջանը հաղթել է հայերին, Հայաստանին, լինի դա 20 թվականի կամուրջ, բացահայտել է Էրդողանը, անպայման չի, որ ինձ վրա, այդպես ասած, իմ ասացի վրա հելվել։ Այսինքն մենք գիտենք, որ ադրբեջանական զինված ուժերը պայքարում են, այսպես ասած, միայն խաղաղ բնակչության դեմ, ինչը հենց Հռոմի ստատուտի համաձայն, հենց հանցագործություն է ռազմական։ Ահա ես թվարկեցի 3 հանցագործություն, որի համար պարտավոր է Հայաստանը, որովհետև ինքն է համարում իրեն պարտված կողմ, կամ այդ պատերազմը կարծես թե Ադրբեջանը հայտարարել է Հայաստանին։ Եթե այդպես է,
Եթե ստորագրել է վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձայատ երակողմ հայտարարությունը, նա ճանաչել է իրեն պատերազմի կող, բարի լինի այդ բոլոր պատերազմում, այդ պատերազմական ժամանակ 20 թվականից առնվազն մինչև 23-ը պահանջի, որ պատժվի ադրբեջանական ղեկավարությունը, դրա ցուցակը ի դեպ Օկամպոն տվել է դեռ 23 թվականի օգոստոսի 13-ին։